Տիկին Զոհրաբյան հայ հանրությանը պարզապես ալեկոծել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրառումը, մեջբերում եմ, սրբազան գնա շարունակիր քեռուդ կնգան դոմփել, ինձ հետ ինչ գործ ունես։ Ձեր մեկնաբանությունը սրա հետ կապված ինչու է անցել այս բառապաշարին վարչապետը։ Մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր կինը անցել են բոլոր հնարավոր տրամաբանական եւ անտրամաբանական կարմիր գծերը։ Նիկոլ Փաշինյանը սրբազանին ասում է, գրում է երկրի ղեկավարը, Հայաստանի Հանրապետության ղեկավարը իր սոցիալական ֆեյսբուքյան էջում գրում է սրբազան գնա շարունակի դոմփել քեռուդ կնոջը, ինձ հետ ինչ գործ ունես։ Ես հիմա չեմ քննարկելու Նիկոլ Փաշինյանին եւ իր կնոջը, իսկ իր կինն էլ շարունակում է հոգեվորականներին մեղադրել, որ դուք սև սքեմ հագած եկեղեցու չուլաններում զբաղվում եք մանկապղծությամբ եւ սեռապղծությամբ։ Այս զույգին ես չեմ քննարկելու, որովհետեւ նրանք կենսական էներգիա են ստանում մեր ատելությունից, նրանք կենսական էներգիա են ստանում մեզ ափից եւ հունից հանելուց։ Ես հիմա դիմում եմ հայ առաքելական եկեղեցուն, դիմում եմ վեհափառին, վեհափառ, եթե ժամերի ընթացքում դուք օգտվելով եկեղեցական կանոնակարգից չբանադրեք, նզովյալ չհայտարարեք այս զույգին, ուրեմն հայ առաքելական եկեղեցին պաշտոնապես ընդունում է, որ իր սրբազաններից մեկը մշտապես դոմփում է եւ շարունակում է դոմփել իր քեռու կնոջը եւ ուրեմն հայ առաքելական եկեղեցին պաշտոնապես ընդունում է, որ հոգեվորականները սև սքեմ հագած եկեղեցու չուլաններում զբաղվում են պեդոֆիլիայով, զբաղվում են մանկապղծությամբ եւ սեռապղծությամբ։ Սա այս մասով։ Երկրորդ, ինչի է Նիկոլ Փաշինյանը Աննա Հակոբյանի հետ միասին որդեգրել Դոգի բառապաշարը։ Սա ուղղակիորեն Դոգի էլեկտորատի անեքսիա է, Դոգի էլեկտորատի զավթում է, որովհետև սրանք Դոգի օրինակով հասկացել են, որ մեր հասարակության մեջ կա սեռախեղված մի սեգմենտ, 60-նանց անատամ պառավներ, կներեք առնանդամի կարոտ, կներեք, եթե խոսում ենք իրերը պիտի կոչենք իրենց անուններով, անկարող, անունակ, բոլոր առումներով անունակ իմպոտենտ տղամարդիկ, որոնք գրգռվում են սեռական հայհոյանք լսելուց, ինձ պատմել են, որ ընտանիքներով կին, ամուսին, երեխաներ, թոռներ նստած դոգ են լսում եւ հիմա դոգի սեռախեղված, սեռական հայհոյանքից օրգազմի հասնող էլեկտորատը մնացել է անտեր եւ Նիկոլ Փաշինյանն ու իր կինը որոշել են ահա այս հայհոյանքի լեքսիկոնով անեքսիայի ենթարկել, զավթել Դոգի էլեկտորատը։ Հիմա ես առաջարկ ունեմ Նիկոլ Փաշինյանին, եթե մենք անցնում ենք խաղի այս կանոնին, անցնում ենք սեռական հայհոյանքին, անցնում ենք քֆուրին, ես առաջարկում եմ մեկ պայման, մենք եւս անցնում ենք այս լեքսիկոնին պայմանով, որ Նիկոլ Փաշինյանը մեզ չի տանում կալանավորում, չի մեր դեմ քրեական գործեր չի հարուցում, որտեվ եթե ես իմ էջում հիմա դնեմ ինչ որ մի ձևակերպում, որի մեջ լինի գնա դոմփի բառը, 3 րոպե հետո Facebook-ը իմ էջի հանդեպ կկիրառի սանկցիա եւ Նիկոլ Փաշինյանի քնչականը պոչտայով ինձ մի հատ ծանուցում կուղարկի։ Ուրեմն այսպես Նիկոլ, եթե խաղի կանոնը սա է, մի կողմում մենք ենք ժողովուրդն է, մյուս կողմում դու ես քո կինն է եւ ձեր այդ փոքր նոսրացած էլեկտորատն է ձեր ուսապարկերի հետ միասին, եթե միմյանց հետ շփվում ենք այլևս քֆուրով, սեռական հայհոյանքով, դու հիմա որ գնացել ես արդիկ, փոխանակ զբաղվես երկրի գործերով, 3 գիշեր խոզնավարում նորից կրակել են, տուն են վնասում, եղջրավոր անասուն են վնասում, դու նստած շնչահեղձ կնոջդ հետ միասին ստատուս ես գրում, եթե խաղի կանոնը դա է, օքեյ, բայց դու քո էջում մի հատ ստատուս ես գրում, այդ հարյուրավոր ստատուսների արանքում, որ խաղի կանոն պահում ես ակն ընդ ական, ատամն ընդ ատաման, այդպես, այլ տարբերակ չկա, բայց ես եթե ինձ եք հարցնում, ես գտնում եմ, որ մենք այդ խայծը չպիտի ուտենք, որովհետև սրանց նպատակը մեզ իջեցնել իրենց մակարդակի, որտեղ իրենք անմրցելի են, անգերազանցելի են եւ հավատացեք, սրա հաջորդ քայլը
այս լեքսիկոնով միմյանց հետ հաղորդակցվելու հաջորդ քայլը լինելու է փողոցներում մարդաբոյը, լինելու է փողոցներում հաշվեհարդարները, դանակահարությունները եւ սպանությունները։ Փաշինյանը նաև հարցադրում է անում, որ ժողովուրդը իրավունք ունի ուսակրոնության հետ կապված, բացահայտումներ անել, իմանալ, վերջը հետաքննություն անել եւ այլն։ Ժողովուրդը սրա հետաքննության կարիք ունի, թե չէ։ Ժողովուրդը ցանկացած իրավունք ունի, ժողովուրդը նաև իրավունք ունի իմանալ, թե ինչպես եղավ, որ 2018 թվականին 1000 դրամ չունեցողները եւ 1000 դրամ չհայտարարագրածները դարձան այդպիսի միլիոնատերեր։ Այո, ժողովուրդը իրավունք ունի իմանալու նաև այս 7 տարվա ֆանտաստիկ, օգտագործում եմ Նիկոլի տերմինոլոգիան, ըստ օդում կախված լուրերի, այս լժե հեղափոխականների իրական թալանի պատմությունները։ Իհարկե, ժողովուրդը իրավունք ունի։ Տիկին Զոհրաբյան, այս ամենը մեկնաբանվում է այսպես, որ Նիկոլ Փաշինյանը այսպիսով պատերազմ է հայտարարում եկեղեցուն եւ քաղաքացիական պատերազմ է հրահրում, համաձայն եք թե չէ։ Միանշանակ համաձայն եմ եւ եկեք տեսնենք, թե ինչ հստակ զուգադիպություն եղավ, երբ որ օրեր առաջ Ադրբեջանի հոգեվոր առաջնորդ Ալաշուքյուր Փաշազադեն խոսեց, որ Էջմիածինը դա ադրբեջանական տարածք է եւ հայկական եկեղեցիները Էջմիածնում դրանք իրականում իրենց ադրբեջանական տարածքի վրա են, հայկական եկեղեցին անվանեց տերորիստական կառույց, որ հայկական եկեղեցու դեմ պիտի պայքարել, մենք տեսնում ենք, որ 18 թվականին եկեղեցու դեմ պայքարի լոզունգներով, հիշում եք, չէ, առանց Հայաստան, առանց հայրապետ, կաթողիկոսի վզից խաչ քաշել այդ ակցիաները, այս ամենը տեղավորվում է այս ծրագրի մեջ։ Այստեղ գալուց առաջ ես բացեցի ադրբեջանական լրատվամիջոցները, չեք պատկերացնում ինչ անամոթ խրախճանք, բոլորը ցիտած Նիկոլ Փաշինյանին եւ իր կնոջը, որ Նիկոլ Փաշինյանի կինը հայ հոգեվորականներին մեղադրում է պեդոֆիլ, սեռախեղված լինելու մեջ, իսկ հայ առաքելական եկեղեցու սրբազաններից մեկը դոմփում է սեփական քերու կնոջը։ Ամփոփելով, հիմա սա հրավեր է հայ հանրությանը անցնել Միանշանակ, հայոյանքի։ Ոչ, սա ասեցի, խնդիր է լուծում ընտրական process-ում իր կողմը ներգրավել, ցավոք սրտի այս 7 տարվա մեջ հենց իրենց մեղքով ատելության, հայհոյանքի, սեռագարության, նարկոտիկի վրա նստած հասարակությանը, որը պարզվեց, անսպասելիորեն պարզվեց, որ բավականաչափ մեծ տոկոս է կազմում, եւ սա խնդիր է դնում, այո, երկրում հրահրել քաղաքացիական բախումներ, որովհետեւ այս լեքսիկոնով շփման հաջորդ քայլը օնլայն տիրույթից օֆլայն տիրույթում միմյանց փոր թափելը, դանակահարելը եւ միմյանց դեմքին դիմահար կրակելն է լինելու։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։